Կրակոցները շարունակում են քիչ առաջ մենք նորից լսեցինք կրակոցի ձայներ։ Դիրքապահների ուղությամբ աղել կրակոցները, գյուղի ուղությամբ ընդհանրապես այսքան ժամանակ կրակոցներ չի աղել։ Քրիստոնյան մարդ ենք մենք, չենք ուզում մեկին վնաստանք։ Բանկա մերխաներ ու վախենալով տուն են եկեց, հանգստացին եմ, դե պարձան չեմ տուն։ Գիշերվանից ադրբեջանական զինուժը ինտենսիվ հրաձգություն է սկսել Գեղարքունիքի մարզի Կուտ, Սոտք, Վերին Շորժա, Նորաբակ և մի շարք այլ գյուղերի ուղությամբ։ Առավոտյան փոխհրաձգությունը դադարել է։ Հայկական կողմը ունի 3 զոհ, խոսում է վիրավորների մասին, նրանցից մեկի վիճակը ծանր է, տարածքում գտնվող հոսպիտալում ևս ունենք հոսպիտալացված զինվորներ։ Ճանապարհին մենք նկատեցինք նաև շտապօգնության մեքենաներ, որոնք հավանաբար վիրավոր էին տեղափոխում Երևան կամ որևէ այլ մոտակա հոսպիտալ։ Մենք այս պահին գտնվում ենք Գեղարքունիքի մարզի Սոտք բնակավայրի տարածքում, մեր թիկունքում Սոտքի հանքավայրն է, իսկ հանքավայրից ընդամենը մի քանի մետր այն կողմ ավարտվում է Հայաստանի սահմանը, Հայաստանի նոր սահմանը, որը գծվել է նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո։ Սա այն ճանապարհն է, որով մենք հնարավորություն ունենք մինչև այդ փաստաթղթի ստորագրումը երթևեկել և հասնել Արցախ քարվաճար, այսինքն քարվաճարի հայտնի ճանապարհն է։ Սոտքի հանքավայրում և տարածքում առասարակ այս պահին ամեն ինչ խաղաղ է, կրակոցներ չեն հնչում, միայն քամու ձայնն է մի փոքր խախտում անդորը։ Կրակոցները եղել են գիշերվա ժամանակ։ Նոր չէ։ Նոր չէ, նոր չեմ լսել։ Ես հենց նոր Կուտից եմ գալի, այնտեղ ամեն ինչը նորմալ է, իսկ շատ մարդ դաժե իրիկունը չի լսել այդ կրակոցների ձայնը։ Մենք Սոտքում ենք, Սոտքում։ Ես մի կես ժամ առաջ էլ ես եմ հանքավայրի մոտ եղել, ես հենց կրակոցներ չեմ լսել։ Սորել առաջ են եկել, եկել իջել են, էլ ոչ չենք կարող բարձրանալ։ Պատկերացրու ես, որ պիտի բարձրանի վերև էր վախենում, թե ես կրնի չէ իմանի։ Բա ինչ են մտացում ստեղի ժողովուրդը։ Ժողովուրդը ոս ես գնա սաղ պախնելու են, էլ ինչ պիտի մտացեն, ժողովուրդի ձերը նիչ կատոյեք, ոչ իպանը չենք կարանենք, որ անասուն ենք զբաղում, որ չկարանք, անասուն պահենք, երեխեք ինչո պահենք։ Փոխհրաձգություն է եղել, թե իրանց հավեսի համար են սա վերև կրակել, խոսքի չեմ ասում, հենց մեր կողմի տղեկը, նաև թուրքերն են դի կրակել, կրակոցները մեկ-մեկ լինում են։ Հադիսնիա ինչ է, տերորիստների մեկը հայերը կհաղթեին, մեր տղեկը գազան են կռվել։ Մենք էլ ենք այդպես մտածում։ Մեկը առուզնի են եղել, ես այնքան եմ լացել է տելևիզորի դեմը, որ նայում է, էլ է քառաչոր, 3 տղես էլ ներկա են, 3 տղես էլ կռվել են։ Ասմամամ ջան եկ, դե ես էլ ոնց գնամ, սա ժողովուրդը ոնց գնի իսյալն է հենց, ինչ անենք, ժողովուրդն ապրենք, ասենք ես գնեմ, մեջը ինչ գցեմ, նանք էլ ասեն դե տախե գնեց, ես էլ ասում թող որ լրիվ գնել, ես կմնամ, ստեմ ենք հերոսկի դեռը, հովոզ մենքին է, բայց չեն գնա ժողովուրդն, յոլ այնքինում ապրում ենք։